նախարար երկրորդ հրամանով որոշմամբ QR կոդ են ուզում կամ թեստավորում։ Ես ասեմ, այ երբ որ նայում եք ավտոբուսներին, երբ որ մարդիկ շատ սերտ կպած են իրար վրա այն շնչում, դա համարում եմ անիմաստ գործողություն, որտեղ ավտոբուսներում նենց կիպ են կանգնած, որ եթե ինքնանպատակ չէ դա, այդ նշանակում ավտոբուսներում է պետք է թույլ չտան կամ QR կոդ չպահանջեն թատրոններում կամ հասարակական վայրերում։ Հա, անցել եմ, բայց շատ վատ կլինի։ Այստեղ ոնց ասեմ ձեզ, QR կոդով ամեն տեղները չի անցնի։ Մեր հայերը դու գիտեք ոնց են, ամեն գզեցներով ճամփեգը Եվրոպայի նման են ուզում անեն, ու այդի ճշտություն կլինի, այդի սպասելա էլի, ժամանակովը սպասելա, պիտի երևա։ Քա ժամանցի վայրեր ներկայանակ կոնկրետ QR կոդով կամ թեստավորման բացասական պատասխանով։ Մինչ այժմ գնացել եք ինչ-որ ժամանցի վայր, որ ձեզ անից ուզեն QR կոդ։ Չէ։ Իսկ ինչ կասեք դրա վրա։ Դե ինքը կարծիքով ասենք, որ աշխարհով մեկ է տիրում այդ վիճակն, դրա համար մեր մոտ էլ ինքսինքան Հայաստան շատ փոքր երկիր է, որ ինչ-որ մի բան որոշի։ Բան գլոբալն է, որ վեսնես պրինցիպի նորմալը։ Ես օնակ վակցին դե իհարկե հիվանդանում են մի մասը, մի մասն էլ աստված գիտի ոնց է լինում, բայց ես օնակ ճիշտ ասած վակցինացիան անցել եմ, ոչ թե ասենք պետական աշխատող եմ, բան, բայց հաշվում որ ճիշտ է, երկոնքա պատվաստվել եմ, այո, ու հիվանդացել եմ, բացի դրանից հետո նորը պատվաստել եմ ու զգացել եմ ինչ հիվանդություն է դա իմ մաշկի վրա, էլի դրա համար երկոնքային չէ, բայց ճիշտ ասած պլաններից մեջ արդեն կա, այսինքն կարծում կգնամ։ Շատ կտրականապես չեմ էլի այդ ամեն ինչին վերաբերվում։ Այս օրվանից առողջապահության նախարար Անահիտ Ամանեսյանի երկրորդ հրամանը ուժի մեջ է մտնում, կապված նրա հետ, որ ժամանցի վայրերում պետք է ներկայանանք եւ հանրային վայրերում պետք է ներկայանանք QR կոդով կամ թեստի բացասական պատասխանով։ Մինչ այժմ ներկայացրել եք QR կոդով ժամանցի վայր կամ ճիշտ ճարաններ։ Ինչն ասած, այսքան ժամանակ ծառայության մեջ եմ եղել։ Այս օրվանից ա ուժի մեջ։ Այսօր վանից, հա, դե ճիշտն ասած իմ համար այդ ճիշտ է, որ տենան էլի մարդիկ չվարակվեն, բան չանեն էլի իրարից, հա, ճիշտ այդպես, երկու անգամ, երկուսն է Սինոֆարմ, չինական էլի, իմ համար դա ճիշտ որոշում է։ Լավ, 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 որտև անվերջ չի կար էլի այս վիրուսը շարունակվի, պետք է մի օր արդեն զրոյի հասնի էլի այդ թիվը, բանի վիրուսի։ Իմ ես կարծում եմ, որ հա։ Չենք ուզում։ Ես օրինակ պատվաստված չեմ։ Հա։ Դե չեմ էլ աշխատում, ստիպված չեմ աշխատում, որ չպատվաստվեմ։ Հիմա ազատ եմ, էլի չեմ աշխատում։ Դրա համար։ Հա, որ չպատվաստվեմ։ Իսկ ստիպել եք պատվաստվել։ Չէ, դե չեն ստիպել։ Բայց դե ստիպելը ո՞րն է, եթե գնում ենք մի տեղ չեն թողում, ուրեմն ստիպում են, որ պատվաստվենք։ Դրա համար չենք ուզում պատվաստվենք։ Այսօր բանի ծանեի Տավանեսյանի հրամանի երկրորդ ուժի մեջ ամտել, որ պետք է հանրային եւ սննդի վայրերում լինի QR կոդ, պահանջելու է QR կոդ։ Հետաքրքիր են կամ մարդիկ ովքեր եկել են մինչ այժմ ու դուք իրենցից պահանջել եք, թե ոչ QR կոդ։ Կամ քեստի բացասական։ Այո, իհարկե պահանջում ենք, ըստ օրենքի հաճախորդները մոտենում են, մեր մատուցողները կլինեն, թե մենք անձամբ մենեջերներով կպահանջենք, հաճախին հարցում ենք, ունեք թեստի պատասխան, թե պատվաստված եք։ Այո, ի դեպքում խնդրեմ համեցեք, ոչ ի դեպքում ներողություն են խնդրում, մենք որ կներեք, ըստ օրենքի չի թույլատրվում, որ գտնվեք հանրային սննդի կետում։ Արդյոք դուք դրանով հաճախորդներ չեք կորցնում եւ վտանգ չկա։ Վտանգ կա, իհարկե կորցնում ենք, վտանգը մեծ է, քանի որ մարդիկ կան, որ ասում են, եթե մենք չլինենք, չեմ կարծում, որ բոլորը հետևելու են, հա, այդ հրամանին, մենք չլինենք, կլինի մյուս սննդի կետը, որը կընթունի։ Այդպես հաճախորդներ են կորցնում, աշխատանքը տուժում է, պլյուս ոչ աշխատողների գումարային վճար մատուցողներին օրինակ, հա, մատուցողները հաճախորդների միջոցով են թիփ աշխատում, չեն ունենալու թիփ ու վտանգը շատ մեծ է։ Թեյավճաները այո, չի լինում, մնացածը ամեն ինչ տուժում է, աշխատանքին մեծ վնաս է։ Իսկ ինչ եք մտածում, ինչ կարելի անել դրա հետ կապված, ինչ որ տարբերակ ունեք խնդրի լուծում տալու համար, թե ուղղակի ինքը համաշխարհային բան է, որը պետք է ենթարկվեք դրա կոպիտ ասած։ Իրականում համաշխարհային է, բայց տարբերակը միայն այն կլինի, որ բոլորը մասնակցեն, հա, այս պատվաստումներին կամ չգիտեմ տեստավորմանը, որ պետք է պետության հաշվին լինի, որտեղ շատ մարդիկ կան, չեն ուզում պատվաստվեն,
տեստի համար էլ գումար չունեն։ Իսկ տեստի գումարները գնալով ավելի աճում, գնալով շաբաթական 2-3 անգամ հեսակի դառնա պարտադիր։ Եթե անում են, պետք է անվճար լինի։ Այդ դեպքում միայն կարան մարդկանցից պահանջեն, հա, որտով շատ մարդիկ կան, որ չունեն այդ հնարավորությունը, բայց օրինակ ուզում են, կան ծախսում են 3000 դրամ ինչ-որ սննդից օգտվելու համար, բայց պետք է պարտադիր 14000 դրամ տան շաբաթը մեկ տեստանան, որը իրենց ձեռք չի տալիս։